Հավաքելով 3-1-1 հեռախոսահամարը կարող եք պահանջել, որպեսզի հաշված րոպեների ընթացքում լուծվի հասարակական մաքրման հետ կապված ցանկացած աշխատանք։ Լոս Անջելեսի քաղաքապետարանի հասարակական աշխատանքների բաժինը համարվում է քաղաքի ամենազդեցիկ եւ կարեւոր բաժիններից մեկը։ Շուրջ 5500 աշխատակից եւ 1.5 միլիարդ դոլար կազմող բյուջե։ Ահա այսպիսին է Լոս Անջելեսի քաղաքապետարանի հասարակական աշխատանքների բաժինը։ Լոս Անջելեսի քաղաքապետարանի հասարակական աշխատանքների հարցերով հանձնակատար նախագահ Քափրի Մադոքսը քաղաքի ամենազդեցիկ կին պաշտոնյաներից է։ Քաղաքապետարանի այս բաժինն ունի 5500 աշխատակից եւ շուրջ 2 միլիարդ դոլար կազմող բյուջե։ 20 տարվա հասարակական աշխատանքի փորձ, բազմաթիվ մրցանակներ եւ հաջողություններ։ Մասնագիտությամբ քրեական հարցերով իրավաբան Մադոքսը հասարակական աշխատանքներով սկսել է զբաղվել դեռ 7 տարեկան հասակից։ 20 տարվա աշխատանքային փորձ, հաջողություններ ու ամենաբարձր գնահատականներ։ Ինչ է ձեզ համար հասարակական աշխատանքը։ Դեռ 7 տարեկան հասակից գնում էի զբոսայգիներ եւ օգնում մարդկանց։ Համայնքին ծառայել ինձ համար միշտ գերակայություն է եղել։ Դպրոցն ավարտելուց հետո աշխատանքի ընդունվեցի Paramount կինոստուդիայում, այնուհետև Universal Studio-ում։ Կարճ ժամանակից, սակայն, որոշեցի զբաղվել քրեական արդարադատության առնչվող հարցերով եւ հենց այդ գծով էլ մասնագիտացում ստացա հեղինակավոր համալսարաններից մեկում։ Տարիներ շարունակ կառավարական տարբեր հաստատություններում անվճար հիմունքներով աշխատում էի, ցանկանում էի փորձ ձեռք բերել։ Այդ ամենին զուգահեռ երեկոյան ժամերին անգամ մեքենա էի լվանում։ Դա ինձ համար նույնպես հասարակական աշխատանք էր։ Այսօր այլևս ստիպված չեմ երկու աշխատանք կատարել եւ հպարտ եմ, որ կարողանում եմ իմ քաղաքի հասարակական աշխատանքներում ներգրաված լինել։ Քափրի Մադոքսը հասարակական տարբեր պաշտոններ է զբաղեցրել։ Նա բարձր է գնահատում Լոս Անջելեսում հայ համայնքի ունեցած դերը։ Ասում է, ուրախ եմ տեսնել, որ պետական տարբեր հաստատություններում աշխատող հայերի թիվը տարեց-տարի ավելանում է։ Լոս Անջելեսի պետական պաշտոնյաները անցած տարիների ընթացքում քաղաքի բնակիչների հասարակական կյանքը բարելավելու եւ ապագա սերունդներին առավել հզոր Լոս Անջելես փոխանցելու ուղղությամբ մի շարք աշխատանքներ են իրականացրել։ Մեր բաժինը զբաղվում է հասարակական աշխատանքների հետ կապված բոլոր խնդիրներով՝ ճանապարհների բարեկարգում, շրջակա միջավայրի մաքրման աշխատանքներ, գրադարաններ, ոստիկանություն, հրշեջ ծառայություն, դատարաններ։ Մենք ունենք շուրջ 2 միլիարդ դոլար կազմող բյուջե այդ աշխատանքներն իրականացնելու համար։ Քափրի Մադոքսի խոսքերով Լոս Անջելեսը շուտով կունենա համաշխարհային մակարդակի այնպիսի մի կամուրջ, ինչպիսին է Սան Ֆրանցիսկոյի հայտնի կամուրջը։ Այն ժամանցի յուրահատուկ վայր կդառնա Լոս Անջելեսի բնակիչների եւ յուրաքանչյուր տարի քաղաքացելող միլիոնավոր սփոսաշրջիկների համար։ Էկոլոգիապես մաքուր կենցաղին առնչվող հարցերը քաղաքապետարանի համար գերակայություն են։ Քաղաքային խորհուրդը ձայների գերակշիռ մեծամասնությամբ որոշում է կայացրել մթերային խանութներում արգելել պլաստիկ տոպրակների օգտագործումը։ Այսպիսով Լոս Անջելեսը դառնում է Միացյալ Նահանգների ամենամեծ քաղաքը, որը նման որոշում է կայացնում։ Հաջորդ տարի հունվարի 1-ից օրենքը գործածության մեջ է մտնելու։ Մեծ մթերային խանութներին կտրվի 6 ամիս ժամանակ դադարեցնելու համար վաճառքը պլաստիկ տոպրակ ներով փոքր խանութներին 1 տարի։ Քաղաքապետարանը հաշվելու պարզել է, որ տարեկան 2 միլիոն դոլար է ծախսում պլաստիկ տոպրակների մաքրման համար։ Օրենքը խախտելու համար սահմանված է 500 դոլար տուգանքի չափ։ Անշուշտ որոշակի բացառություններ կլինեն, բայց մեծամասամբ արգելվելու է պլաստիկ տոպրակների օգտագործումը Լոս Անջելեսում։ Օրենքը գործածության մեջ մտնելուց հետո խանութները 10 սենտ կգանձեն հաճախորդներից թղթից տոպրակներով սպասարկումն իրականացնելու համար։ Օրենքը չի վերաբերվում ռեստորաններին, քիմ մաքրման կենտրոններին եւ այլ նմանօրինակ հաստատություններին։ Այն թույլ կտամես խնայել հսկայական միջոցներ, ինչպես հայտնի է, պլաստիկ տոպրակների մաքրման համար հսկայական միջոցներ են գտնվում, բացի այդ դրանք նաեւ վնասակար նյութեր են պարունակում։ Խնայած գումարներով կարող ենք, ասենք, զբոսայգիներ կառուցել կամ կերակրել անոթևաններին։ Ավելի վաղ ամերիկացի գիտնականները եկել էին այն եզրակացության, որ պլաստիկ տոպրակներն ու փաթեթները վտանգում են մարդու առողջությունը, քանի որ պարունակում են պոտենցիալ մահացու վտանգավոր բակտերիաներ։ Ըստ վիճակագրության ներկադրությամբ երկրի բնակիչները տարեկան օգտագործում են մինչև 240 միլիոն պլաստիկ տոպրակներ, որոնց մեծ մասը դեն են նետվում կեղտոտելով քաղաքն ու բնությունը։ Անցած տարիների ընթացքում Լոս Անջելեսի քաղաքապետարանի պաշտոնյաները հսկայական միջոցներ են ծախսել քաղաքի արտաքին տեսքը բարելավելու ուղղությամբ։ Կառուցվել են նոր զբոսայգիներ, ներդրվել աննախադեպ լուսավորման համակարգեր։ Բիլ Քլինտոնն առաջարկեց, իսկ Լոս Անջելեսը դարձավ Միացյալ Նահանգների ամենախոշոր քաղաքներից առաջինը, ով այն իրագործեց։
Հսկայական միջոցներ են ներդրվել Լոս Անջելեսն առավել լուսավոր դարձնելու համար։ Ամբողջությամբ փոխվել են քաղաքի լուսավորման համակարգերը, ինչի արդյունքում նվազել է հանցագործությունների թիվը, բարելավել շրջակա միջավայրը և որ ամենակարևորն է, այն մեզ թույլ է տալիս խնայել մեծ գումարներ։ Եվ ուրախությամբ պետք է ասեմ, որ լուսավորման աշխատանքների բաժինը հայ է ղեկավարում և նա հսկայական աշխատանքները իրականացրել։ Եթե ունենայիք անսահմանափակ բյուջե, որ ծրագիրը կհամարեիք առաջնահերթ և որն եք այսօր համարում առաջնային։ Կվերանորոգեի քաղաքի բոլոր ճանապարհները և մայթերը, և որքան հնարավոր է շատ զբոսայգիներ կկառուցեի։ Բայց այնուամենայնիվ մեր քաղաքապետին հաջողվեց անցած տարիների ընթացքում փոխել մեր քաղաքի պատմությունը։ Լոս Անջելեսում իրականացվել են աշխատանքներ, որոնք Միացյալ Նահանգների համար եզակի են եղել, և մենք հպարտ ենք մեր գրանցած ձեռքբերումներով։ Armenia Miriam Vartkes Tigranian, US Armenia, Los Angeles.